Հայաստանի վարչապետը, որը ունի Յանով վերջացող ազգանուն ու խոսում է հայերեն լեզվով, Ադրբեջանի 37 տարվա երազանք կատարեց երեկ, հայտարարելով Ղարաբաղյան շարժումը չշարունակելու մասին։ Սա հերթական ուղերձն էր Ալիևին, թե տես, պարտք պահանջ չունեմ, էս մի բանն էլ քո սրտով արեցի էլի, ստորագրի էլի այդ պայմանագիրը։ Արցախյան շարժումը Նիկոլը չի սկսել, ոչ մի ավանդ չունի այդտեղ։ Արցախյան պատերազմում Նիկոլ Փաշինյանը մի պատրոն չի կրակել, բանակ չի գնացել, ապրիլյան պատերազմին մասնակցություն չի ունեցել, պատերազմից 1.5 ամիս անց գնացել է իր ջոկատով խրամատ փորելու, պատերազմից հետո, կրկնում եմ։ Ու ոչ մի բանին մասնակցություն չունենալով, բոլոր պատերազմների ժամանակ լրագրող ու խմբագիր աշխատած լինելով, մեր հաղթանակների դեմ խոսելով, 44-օրյա պատերազմում գերագույն հրամանատար է աշխատել, սահմանադրությամբ, ու հանձնել է սաղ։ Ինչպես որ նա չի սկսել Արցախյան շարժումը, այնպես էլ չի կարող ավարտել։ Դա պետական ծրագիր չէ, որ կառավարությունը ավարտի։ Դա համազգային շարժում է, ու այդ շարժման մեջ երկրի վարչապետը անգամ շատ փոքր մարդ է։